այս պահին մեր տաղավարում հյուրընկալել են մոդուս վիվենդի կենտրոնի ղեկավար պատմաբան դիվանագետ արա պապյանին բարի երեկո պարոն պապյան շնորհակալ ենք մեր հրավերին արձագանքելու համար Պապյան մեր զրույցս ուզում եմ սկսենք մի աշակրավ իրադարձության քննարկումից, երեք ադրբեջանում կայացան ճահմանադրական փոփոխությունների հանրակրվեն, եւ դեռ պաշտոնական արտүнքների հայտարարվելուց առաջ արդեն իսկ ադրբեջանի իշխանական շրջանակները նշում էին այդ իրադարձությունը եւ փաստորեն այդ պիսով այլևս ակնհայտ դարձավ, որ ադրբեջանը վերջնականապես գնում է խանություն դառնալու ճանապարով այս հստակ դիտողների համար հիշեցնեմ, որ այդ փոփոխություններով նախ պաշտոնավարման հնգամյա ժամկետը երկարաձգվում է 7-ամյա ժամկետի, վերածվում է նվազագույն տարիքային շեմը, որ այսուհետ Ադրբեջանում ցանկացած քաղաքացի կարող է փաստորեն առաջադրվել 19-ամյա ովերը պատանի եւ դառնալ նախագահ։ Եվ ֆորցագետների մեծ մասը նշում է, որ այդ փոփոխությունները արված էին մեկ նպատակով, որպեսի առաջիկա 7 տարիներին Իլհամ Ալիևը պաշտոնավար ապաoverline հաջող իր գահը փոխանցի արտեն Որթուն ով այդ ընթացքում կդառնա 26 տարեկան։ Ա պոմպապյան Ադրբեջանի խանություն դառնալու այս գործ ընթացի ամփոփումը ինչպիսի հետևանքներ կարող է ունենալ, ինչ ազդեցություն կարող է ունենալ Ղարաբաղյան հակամարտության կառավարման վրա, արդյոք ինչ վտանգներ կարող է սառնակել եւ նաեւ ինչու ոչ որոշակի դրական կողմեր։ Ես ճիշտն ասած վտանգներ չեմ տեսնում այս հարցում, որովհետեւ ըստ էության, ասենքին, Ալիևը նույն Ալիևն է, ալիև, Իլհամը դեռ պիտի կառավարի, պարզապես ինքը լուծում է ժառանգականության հարցը, այստեղ շատ կարևոր է մի համառամասնել նշեմ, որ մتصվում է փող նախագահի պաշտոն है. եւ նախագահի հրաժարականի, մահվան կամ հիվանդության դեպքում օղակիորեն փոխանցվում է իշխանությունը փող նախագահին։ Եվ արդեն դուք նշեցիք, քանով որ տարիքային սահմանափակումը համхваצא 70-ը Թեյդալ Ալիևը 19 տարեկանა, որ նշանակում է, եթե առաջիկայում ձևավորվի փող նախագահայի պաշտոնը եւ ստանա 70 Թեյդար Ալիևը նշանակում է, որ գոնե իրավական տեսակետից շարունակականությունը կապահովվի։ Չմոռանանք, որ երբ ավակ Թեյդար Ալիևը մահացավ, Քլիվլենդի Հիվանդանոցում ընդտեղ իսկապես իշխանապահություն եւ ժողրագականության խնդիր կա, ասում են մոտ երկու ամիս տեղիք չփահեցին նրա մարմնը։ Հա, կեղծեցին ըստորագրությունը, ինչ որ բաներ եւ այլն։ Հիմա Ադրբեջանի այդ իշխող վարչակազմը եւ նրա ղեկավարը Ալիևների ընտանիքը չեն ուսում նման փորձությունների դնան, դա են իրականացնում։ Ես կարծում եմ, սա մեզ համար մի փոքր շատ քիչ նոր հնարավորություններ կտա, որովհետեւ ակնհայտ է, որ եթե իշխանապողությունը կատարվում է ոչ թե ազատ մրցակցության պայմաններում, այլ ժառանգականության, ապա ո՞ր լուներն են գալիս իշխանության։ Եթե այսինքն լիներ իսկապես մրցակցային, բնականաբար ամենաուժեղը կառ հետեւաբար այս tarzերակով պիտի ենթադրենք, որ դարալիև հետ, 2000-ը ավելի թույլ տեխնացուր է։ Մյուս կողմից, եթե կային խմբավորումներ, որ մարդիկ ովքեր հույս ունեն, որ իլամ ալիևից հետո կկարողանան ասենք ինչ որ ձևով իշխանության գալ, հիմա այս հույսից պիտի հրաժարվեն։ Հետևաբար ça հնարավոր է, որ որևէ հեղաշրջման կամ հակաալիևյան ինչ որ գործընթաց ծավալվի երկրի ներսում, որովհետև ես վստահ եմ, որ այնտեղ ուրիշ կլաններ կան, ուրիշ մարդկանց խմբեր կան, որ իրենք կուզեն լինել այդ խանության ղեկավարը, ոչ թե որ իրենք ավելի ասենք ժողովթավար են, չեն ուզում ես իշխանա։ Ա, հանձման ձևը լինի ժառանգականն է իրենք ուզեն առավել եւս ինչքան էլ հիմա Իսկապես նավթի եւ գազի գները ընկած են, եկամուտներ ադրբեջանի կչացել են, կրճատվել են, այլո հանդերձ բավականին դեռ փող կա այդ երկրում, որը կարելի ա ոնց ራስ ցախել այդ հումքը եւ այդ փողի զգալի մասը գրպանել ինչպես արվում է։ Դուք նշեցիք որ մեզ համար դա կուս փոքր, բայց նոր հնարավորություններ են բացվում, այն ինչու مهին այդ հնարավորությունները։ Որ օրնակ երկրի կառավարման հարցում ավելի անփորձ կլնի onkam 25-ամյա Էհիդար Ալիևը, քան օրինակի համ առ, ասենք Ալիևին փոխարներ մեկ արդեն փորձառու իր հենարան ունեցող որևէ անձ երկիներցում, չգիտեմ։ Բայց ակնկալելի է, որ նրանց այսպես ընտանեկան կառավարումն է շարունակվելու եւ այդ տարի հետո նույն իլհամը լինելու է եւ ըստեյության նա է լինելու կամ նրա կինը չգիտենք իլհամը կլնի թե 4 տարի հետո ուղակի այս փոփոխությունից այդ հնարավորությունը տալիս որ անգամ մահապորձի պարագային որը չեմ բացառում հնարավորալնի եթե դա հաջողությամբ է պսակվի միևնույն է իշխանությունը կմնա ալիևների շրջանակում ես կարծում եմ որ հիմա հստակորեն մի քաղաքականություն իրականացնի իլամալևը, որ ինքը եւ իր ворթին միաժամանակ նույն վարույթով հազվադեպ դգտվում են, Չերևան, այսինքն տարբեր օթանավերով կթռնեն, տարբեր տեղերում կլնեն, որ այսինքն տանիքից որևէ մեկը անգամ հերաշերժման փորձ վերապրի։ Ըստ երեւի, այդ փող նախագահի պաշտոնը շատ նման է ամերիկյան համակարգին, բայց այնտեղ իհարկե այլ ձևով, ժողովթավար ձևով է հետո զուգակով են գնում ընտրությունների, դա մենք գիտենք, ասինքն ըստերիցան փողնախագա մեծ դերակատարում ունի, բացի այն, որ որ ինքը կոնգրեսի պալատներից մեկի սենատի է, ասինքն ու կառավարողն է, այսպես ասենք, այստեղ սա զուտ այսպեսած ընտանեկան բիզնեսի միջև է դառնում ա փակ բաժնետիրական ընկերություն Ադրբեջանը, Հի, հին արևելյան մեթոդներով խառնված ինչ որ ժամանակակիցի անշուշտ հաշվի առնելով ադրբեջանի նավթային գազային ռեսուրսները πάρχեր որ նրան քաղաքական կենտրոնները ժողովրդավարական իշխանության այսպես շրայլություն թույլ չեին տալու եւ ենթադրելի է որ այսպիսի պետք է լիներ արձագանքը բայց այնուամենայնիվ գոնե ֆորմալ առումով մենք Այսպեսանք միջազգային կառույցների կողմից էսպես կտրուկ հակազդեցություն այս ըստեյության խանիզացման գործընթացին։ Գիտեք, այստեղ մի նրբություն կա, այս բոլոր փոփոխությունները, որ Ադրբեջանում տեղի են ունենում, տեղի են ունենում սահմանադրական ճանապարով, ոչ օրինական ճանապարով։ Այո, եւ շատ դժվար է մեղադրել, օրինակ, Ալիևին, որ այսինչ է անում հանրակvekա ժողովը ճշող մեծամասնությամբ կողմե արտահայտվել ամենաժողովարական ծևով Իսկ այս նախագահական ընտրությունների ժամանակ էլ բազմաթիվ տեխնացումներ են առաջադրվում, այսինքն զևական առումով ամեն ինչ ապահովված է այդ ժողովրդավարության շնորհիվ։ Գիտե, բայց դերակողքի մենք գիտենք, որ բռնաճնշումները Ադրբեջանում մարդու իրավունքների վիճակը ինչի է դեքապված, արդեն եղել են գնահատականները նույն այդ կառույցների եւ parze որ այդ Իսալը կքնադատվի, իսալը կքնադատվի, բայց սա առի չի լինի, քանի որ օրենքի votնարուն կոպի չկա, ասենք падժամիջոստերի կիրառման որտեվ պատժամիջոցների կիրառման համար պիտի լինի հստակ սահմանադրության voting-ն արում օրենքների voting-ն արում այնն էլ եթե երկեք քաղաքական պահանջը կա բայց առանց դրա ու ամենակարևորը որ չեն ուզենա կարևորներից մեկն է ուզում եմ ասեմ այսպես սահմանադրության voting-ը անրաժեշտ պայմանն է պատժամիջոցների համար բայց դեռ բավարար չէ Շնորհակալություն դուք ասացիք ռիթմի մասին խոսեցիք եւ հնարավորությունների մասին մեզ համար բացվող արդյոք Սրանից հետո ça կարող է նաև հնարավորություն լինել, որpիսի վերջապես դաธารեն մեզ դիտարկել Հայաստանը եւ Ադրբեջանը նույն հարթության մեջ եւ այս առումով ça ինչ կարող է տալ, որովհետեւ որքան ընդգծված էսպես սուլտանական համակարգը բրնատիական այնտեղ հաստատվում, ճիշտ է մեզանում էլ շատ մեծ չեն առաջընթացի քայլերը, բայց այնու ամենայնիվ այկանորեն տարբերվում է մեզ մոտ կառավարման համակարգը այո բայց մենք երբևէ նույն հարցության վրա չենք դիտཔ։ Մենք մի փոքր ավելի լավ վիճակում ենք դիտարկվել, որովհետև օրնակի համար նույն, ասենք, խոսքի մամուլի ազատության առումով անհամապատավել լավ է մեզ մոտ։ Ա, բայց դա այսպեսած vorakan փոփոխություն չի։ Իհարկե մեզ մոտ ժառանգականության նման խնդիր չկա, այսինքն հորից ወրդու, բայց կա հստակ միտում ուսակցապետություն ստեղծելու մասին, երբ որ ստեղծվում ա, պաշտոն, որ է ուսակցապետի աշտոնստ վերային ղեկավարիջ, որը ճանաչնալով որով է դեյյուր է, աշտոն կարող է ը իր կուսակցության միջոցով երկիրը կարավարել եւ սա անվանվում է խորթարանական կարավարում, բայց դա չի կարող տեղի ունենալ, որովհետեւ խորթարանական կարավարման համար խիստ անհրաժեշտ են կայացած կուսակցություններ, որոնց ներսում արդեն կա ժողովրդավարական ընտրություն եւ ղեկավարները ժողովրդավարական ճանապարով են դառնում կուսակցության ղեկավարներ։ Մեզpmod դա չկա։ Հետևաբար, այո, մենք ժառանգականությունը այլ ձևով, ձեվաչափի մեջ ա, որտեղ որից worth-ի, այլ նույն կուսակցության ներսում, նույն կուսակցական մարտկանցի մեջ։ Շնորհակալություն, բայց ամեն դեպքում հիմա տեսնում ենք, որ վարչապետը օրինակ կուսակցական չէ եւ եթե փորձենք արդեն գալ մեր իրականություն, պապ պապյան կարևոր պաշտոնների շուրջ նշանակումները առայժմ չկան այսօր մի շարք նախարարներ նշանակվեցին վերանշանակվեցին սակայն կարծես թե ձգձգվում զգ է արտաքին գործերի նախարարի վերանշանակ նակել չնշանակելու հարցը այդ. եւ պաշտպանության նախարարի եւ ա, որ կարևոր մի նշանակում է Սփյուռքի նախարարը փաստորեն այսօր վերանշանակված։ Այս կուզենամ այս մասին մենք խոսենք նախ։ Ինչպես է գնահատում Սփյուռքի նախարարի վերանշանակումը առաջինը, որովհետեւ տևական ժամանակ նրա գործունեությունը եւ այդ կարճի գործունեության արժունավետությունը արդեն տեսանելի է բոլորիս աչքի արչև եւ դուք որպես տևական ժամանակ արտերկրում հա գործունեություն ծավալած նախքին արտակարգ եւ լiazord despan ի մոտո է, հա, առընչվել է սկառույցի գործունեության դերություններին, ձեր գնահատականը։ Ես պիտի իհեսնեմ, որ այն ժամանակահատվածում, երբ որ ես նախարարության արտորոշ նախարարությունում էի աշխատում, իհարկե Սփյուռքի նախարարության ստեղծման հարցը տարբեր արտներով բարձացել է, անձամբ ես դեմ եմ ը եւ դեմ եմ, որովհետեւ Սփյուռքի նախարարությունը որպես կառույց ոչինչ չի կարող անել։ Այսինքն ճանաչողական առումով աչիչ կարող ճանաչել համայնքները, որտեվ պարզապես մարտիկ չունի, էլի դեսպանատներն են։ Մենք այն երկիրը չենք, որ օրինակի համար դեսպանատներում հաստիք ավելացնենք եւ մարտկանց նշանակենք, իսկ Սփյուર્ક ասածը դա միատար զանգված չէ։ Այսինքն չես կարող Ամերիկայəm ապրոխային եւ Ռուսաստանով ապրոխաղի հետ նույն մոտեցում ունենալ, այսինքն դու պիտի ուննաս մարտիկ։ Մյուսը այն է, որ միևնույնն է, որովե գործունեություն ա անելու համար պետքա ֆինանսական հատկացումներ, մեծ հատկացումներ։ Հետեւաբար եթե այդ հատկ կան այն վարչության մակարդակով որը կատարmer կարվումը։ Սա քաղաքաշինության նախարարությունը կոմիտե դառնելու, սա էլ կարող է, հա, զուգահեռ դառձել կոմիտե։ Ես կասեմ անգամա չէ, սա պիտի վերադառնար այն վարչության արկավիճակին, որը կար արդ գործնախարարության մեջ եւ ասինքն արվում էր։ Մինչեւ 2008 թիվը, այո, եթե չեմ սխալվում։ Այո, այո։ Պարզապես ուզում եմ հիշեցնել, սերգ Սարկիսյանը ընդրա պայքարի մեջ խոստում էր տվել եւ դա ավելի սփյուրքին ուղղված էր, որտեւ սփյուրքը, ըստ ասում ասում է նախարարությունը ժուս թուրքի դա պատկերացնում է այլ ձևի որ այս նախարարությունն է որ իրենց խնդիրներն են լուծելու իրենց բանը բայց ըստ էության այդ ամբողջ շնորհում կերկնում միջոցներից է կախված եւ այս նախարարությունը ի՞նչ ունի եւ ի՞նչ էl ունենա այդ միջոցները մանավանդ որտեսեն աստուռեն ղեկավարի փոփոխություն էl չեղավ Արդեն անդրադառնանք արտգործնախարարության, ուրեմն գործունեությունը, պարոն Պապյան, տևական ժամանակ խոսում էր, որ Էդուարդ Ալբանդյանին կփոխարինի Վիգեն Սարգսյանը, հիմա էլ կարծեք թե տեղեկություններ են շրջանարում, որ Էդուարդ Ալբանդյանին կհաջողվի այնուամենայնիվ պահպանել իր աշտոնը։ Այ այն ինչpic-ին է ձեր մտեցումը այս հարցի հետ կապված։ Արդյո՞ք սա լավ հնարավորություն չէր արտգործնախարարի փոփոխությունը վերանայելու մեր մտեցումները, առաջ ինչին հերթին Ղարաբաղյան հակամարտության հետ կապված եւ ընդհանրապես մեր արտաքին քաղաքականության, ոչ թե քաղաքականությունը, այլ շեշտադրումները այդպես նրբությունները եւ եթե մենք այս առիթը այս փուլում չենք օգտագործում, արդյոք սխալ չենք անում։ Դե սխալ ենք անում, բացատրեմ ինչու, որովհետեւ 1933 թվականի Մոնտեվիդեի կոնվենցիան, որը տալիս է պետության բնորոշման հատկանիշները, չորրդ հատկանիշը դա արտաքին քաղաքականություն իրականացնելու կարողությունն է, այսինքն, պատկերացրեք, ինչքան կարևոր է սա տարածքի բնակության եւ կառավարության հետ միասին։ Եվ նաեւ արտգործնախարարի չէ այն Պաշտոնյանը, որ նախագահի եւ վարչապետի հետ միասին միակ անձն է որը իրավունք ունի երկրի առնից պետության առնից հանդես գալու։ Հիմա չփոփոխելով Արտախին գործերի նախարարին հ... հատկապես այս իրավացի դժգոհություններից հետո սա ցույց է, է տալիս, որ մենք Արտախին քաղաքականություն իրականացնելու կարողությունը չունենք, որտեղ ակնհայտ է որ ալբանիայի ទីկունքին մոսկվան է եւ մոսկվան սա ցույց է տվեց, այսինքն արդեն այստեղ մնացած խոսակցությունները իական չեն, հասկանում եք, եթե մենք անգամ չենք կարող փոխել մեր երկրը չի կարող փոխել իր կառավարության անդամներից մեկին նշանակումա երկրի ին երկրի souverainc-ը էապես ոտնահարված է և այն սխալները, որոնք իրականացվել են եւ առ այսօր մենք հենց այսօր օրինակ խոսում ենք Ցյուրիխյան արձանագրության ների մասին, որը հենց այդ որը ես ասեի մեր նորագույն պատմության ամենավատ փաստաթուղթն մի է, միայն ես փաստաթղթի համար հա կարելի էր բան, հիմա մնում է նույնը, մնում է նույնը, այդ նշանակությամբ ամեն ինչը կմնա նույնը։ Իսկ նյուս նախարարների փոփոխություն դրանք ալի տնտեսական այսինքն հարցեր կարող են փոխելնել ոչ եական, ասպես ասեն։ Բայց չմորանանք պաշտպանության նախարարի կարևոր պաշտոնը դուք նշեցիք, որ այս դեպքում Մոսկվան ցուլ չի տվեց եւ Մամլում տեսակետ է արդեն նշեցի տեղեկությունները շրջանառվում, որ հնարավոր է այդ պաշտոնին նշանակվի Վիգեն Սարգսյանը եւ սա պայմանավորվում է հենց նրանով, որ եթե արց ց նախարարի պաշտոնում, հա, ռուսական ազգացիության կրող համար որ Էդուարդ Ղալբանդյանն է, ապա գոնե ապաշխանության նախարարությունում Արևմտյան ազգացիության գրող Վիգեն Սարգսյանը նշանակվի եւ այսպես հավասարակշռվի։ Այինչ կասեք, այս նշանակման հետ կապված աչքի առաջ ունենալով այն փաստը, որ ամեն դեպքում խոսքը գնում է զինվազորի եւ բանակի մասին, որը մի քիչ սպეციֆիկ է։ Այո, բացի շենք, որ մեր զինված ուժերի հրամանատարը, զինվորական ղեկավարը դա շտաբի պետն է։ Գեշտաբի, այո։ Այո, շտաբի պետն է, այսինքն որ ամերիկյան ձևով ընդթորինակվեց, որտեղ պաշտպանության նախարարը ընդհանուր ղեկավարն է, բայց որպես կանոն, այսինքն որպես օրենքի պաշտպա պիտի լինի քաղաքացիական։ Հիշենք, որ Սեյրան Օհանյանը սկսեց քաղաքացիական հակոստակնել Համազգեստի փոխարեն, հենց կեղծելու համար այն իրավիճակը որ քաղաքացիական վերահսկողություն կա բանակի կողմից, բայց բոլոր այնպես որ միշտ ցանկալիա որ քաղաքացիական անձ լինի պաշտպանության նախարար։ Ես անգամ կտայի կնոջ այդ պաշտոնը։ Միատեսպես կնոջ, որը Վրաստանի օրինակը Մենակ որ Վրաստանը չի շատ երկների, որով հետև նորից եմ կրկնում, նա ռազմական ռեկովարմացման հետ, այսինքն կապչունի։ Հիմա, ի՞նչ Բարբապյան, ֆորմալ արում ու չի, բայց մեր իրականությունը մի փոքր այլ է, մենք դե Իրականությունը փոխենք, եթե այդ իրականությունը չփոխենք, ուրեմն նշանակում է մենք մնանք այն վիճակի մեջ, ինչ որ կա այսօր։ Ես, օրինակ, Այդ իներգություն կարողանալուներ իր վերահսկողությունը իրականացնել են կորումպացված գեներալների եւ ասեն գենշտաբի ուրեմն գործողությունների նկատմամբ ուրեմն այդ կոռումպացված գեներալները պիտի կամվիգեն Սարգսյանը կոռումպացված գեներալները պիտի փոխվեն նայեք վիկեն Սաքսյանի պարագայում կախում ունի թե ինքնինչ աջակցություն կունենա նախագահի կողմից այսինքն եթե այդ կոռումպացված գեներալների դեմ պայքարում ինք աջակցություն կունենա ինքը որպես թե հերիտասարտ բայց բավականին փորձառու այդ նման աշխատանքների մեջ կարող է ինչ-որ մի բան փոխի բայց այստեղ խնդիրն է նա որ նախ այդ գեներալների նկատմամբ մենք չտեսանք որևէ պատճի կիրառում անգամ ապրիլյան դեպքերից հետո։ ա, Սա առաջինը երկրորդը այն է, որ կարծեք, թե պաշտպանության նախարարության ներսում ստեղծվելա երգագադ կամ երգբևեր ինչ որ մի գոյություն։ Երբ որ անգամ նայում ես այդ կառուցվածքը, շատ էսպես կառույցներ կրկնօրինակում են պաշտպանության նախարարություն եւ գլխավոր շտաբ։ Իմ կարծքով այդպես պիտի չլնի ե հնթանապես ես կարծում եմ որ մեր պաշտպանության նախարարությունն էլ թվակազմվել բավականին շատ էl չեմ խոսում գեներալական պաշտոնները որ անհասկանալի է այսինքն ես մի քանի օր առաջ հանդիպեցինք խոսեցինք իմ հին լավ ցանոթներից մեկ է դ генераլ նորադ Տեր գրիգորյանց հետ, որին դրավանստանից գիտեմ, 40-րդ բանակի շտաբի պետներ, եւ նաեւ արցախի եւ հետագայում արցախի զինեվիչեվան։ Հիմա ինչու 40-րդ բանակի օպերատիվ վարչության պետը Զինեվիչը կարող էր լինել գնդապետ, երբ որ 135.000 հոգի մարդ կար այդ բանակում եւ ամենօրվա ապերազմական գործողության մեջ է, եւ ընդհանրեն այդ բանակի մեջ երկու թե երեք գեներալ կա, իսկ մեր բանակը որ դրա կեսն է կազմում պիտի լինեն սովետական կառույցին համապատասխան Եթե 4, ասենք այ ամեն վարչության պետ պիտի գեներալ լինի, ամեն ինչ որ տեղեկալք, այսքան խնդիր հետեւյալն է, մենք չենք կարող հին սովետական հաստիքացուցակով եւ կառուցվածքով ողել նախարարություն։ Եթե կհաջողվի նոր նախարար լինի, ով կգա, ես չգիտեմ, եւ կգա արцоգ դել, չենք կարող ասել, որտեւ տեսնու եք ինչ անխատ անխատ էսելի զարգացումները, առաջին բաներից մեկը, որ պիտի արվի, պիտի էապես կրճատվեն ոչ մարտական միավորները եւ այդ բարձր պաշտոն դա դիջքերը եւ ավելի հստակեցվի եւ շեշտը դրվի Մարտունակ Զորամասերի վրա։ Շնորհակալություն, պարոն Պապյան եւ վերջին հարցը արդեն անդրադառնալով Ղարաբաղյան հակամարտության բանակցային գործընթացի հետ կապված, հաշվի առնելով եւ Ադրբեջանում արդեն նշված փոփոխությունները եւ մեր մոտ ամեն դեպքում դեռevs ակնկալվող, որովհետեւ չգիտենք նշանակումները չկամ փոփոխությունները։ Ինչ <դդ> նոր շերտադրումներ կարող են մտցնել եւ արդյոք կարող են մտցնել առաջիկա հանդիպումների ընթացքում։ Չեմ կարծում եական ինչ որ բան փոխվի, որովհետեւ այս սկզբունքը տարածքներ, արկավիճակի դիմաց, եթե դա պիտի պահպանվի, ամեն ինչ մնալու է նույնը։ Հայկական կողմը այն հույսով որ Ադրբեջանը չպիտի տա համաձայնությունը, ինչ որ բաներ իր համաձայնությունը կտա, բայց նաեւ հասկանալով որ եթե օրինակ ադրբեջանը հังկարց համաձայնի համաձ համաձ տարբեր առաջարկներին ինքը ինչպես պիտի իրականացնի այդ տված խոստումները դա բարթ է որտեվ ակնհայտ է որ տարածքների հանձնում որ լինի ինչ çapովը լինի դա պաշտոնական համակարգը լրիվ կը կազմալուծի եւ մենք ունենանք շատ դաժան եւ աւունալի պատերազմ։ Էնտես որ ես չեմ կարծում որ եւ մփոփի, բայց այսօր ես կարծում եմ եւ Ադրբեջանում եւ Հայաստանում եւ Հարեւան Թուրքիայում եւս հիմնականում զբաղվում են իշխանության վերաձևակերպման, իշխանության ժառանգականությունն ապահովելու, իշխանությունը եւ նույն շրջանակի մեջ սարելու խնդիրներով։ Ղարաբաղի հարցը ցոր գոնե Ադրբեջանի եւ Հայաստանի համար այս բան երկրորդականա։ Շնորհակալություն, պարոն Պապյան, ցերելի հրուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Modus Vivendi կենտրոնի ղեկավար, պատմաբան դիվանագետ Ար아 Պապյանն է։